Տոնական բարձր տրամադրությամբ առաջին լրատվականը սկսում է իր աշխատանքը հանրայինի ուղի եթերում վարի երեկո։ Վարի երեկո այսօր հունվարի 28-ն է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 20-րդ տարեդարձը։ Աղավարում այսօր ձեզ համար կաշխատեն Քրիստինե Մելքոնյանը և Աբրահամ Գասպարյանը։ Հայոց ազգային բանակը 20 տարեկան է։ Այսօր նշում ենք նորանկախ Հայաստանի կարևորագույն տոներից մեկը՝ Հայոց բանակի հոբելյանական տարեդարձը, Փարքի ու հաղթանակների 20-ամյակը։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշում, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով Հայոց ազգային բանակի ծնունդը։ Հայկական բանակը ծնվել է Արցախյան պատերազմի կրակների մեջ անցել հերոսական ու հաղթական ուղի և իրավամբ համարվում է ամենամարտունակը մեր տարածաշրջանում։ Համաշխարհային ռազմարվեստի պատմությունը չի կարող շարադրվել առանց հայկական զինված ուժերի տարեգրության։ Իրենց 3000-ամյա պատմության ընթացքում հայկական բանակները հայրենիքի անկախության համար ստիպված են եղել կռվել մարդկության հայտնի գրեթե բոլոր գերհզոր կայսությունների դեմ՝ Աքեմենյան և Սասանյան Պարսկաստանի, Պարթևական Տերության, Հռոմեական Կայսրության ու Բյուզանդիայի, Արաբական Խալիֆայության ու Եգիպտոսի, Մոնղոլների ու Թուրքերի դեմ։ Հին աշխարհից մինչև միջին դարեր հայկական այրուձին եղել է մեր ժողովրդի հպարտության աղբյուրը, օտար տարեգիրների հիացմունքի առարկան ու թշնամու ահուսարսափը։ Այսօրվա մեր բանակային ավանդույթները սկիզբ են առնում մաքարուններով ու հարատևելու անսահման կորովով հագեցած մեր ազգային հարստություն Հայոց պատմությունից։ Ժամանակակից ազգերից շատ քչերն են անցել զինված ուժերի այնպիսի փառքի ուղի, ինչպիսին անցել է Հայոց բանակը։ Իսկ Արցախյան ազատամարտը մեր բանակի նորագույն պատմության փառապսակն էր։ Անկախ պետականության կորստից ի վեր հայ ժողովուրդը բազմաթիվ զինվորներ է ծնել, սակայն իր բանակն ունենալու բախտը չի ունեցել։ Հայ մարտիկները, սպաներն ու գեներալներն իրենց անձնական սխրանքով ու նվիրումով փառք են բերել տարբեր երկրների, բայց մեր ժողովրդի քաջարի զավակները զրկված են եղել իրենց հայրենիքի շահերը և հայրենակիցների իրավունքները միասնաբար պաշտպանելու հնարավորությունից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման 20-ամյակի կապակցությամբ հղած շնորհավորական ուղերձում նախագահ Սերժ Սարգսյանը ընդգծել է. 20 տարի առաջ մենք շրջեցինք պատմության անիվը։ Այդ առանցքային ժամանակահատվածում մեր ժողովուրդը վերստեղծեց իր անկախ պետականությունը, ամբողջությամբ ստանձնելով պատասխանատվությունն իր իրավունքների ու ազգային շահերի պաշտպանության համար։ Վերելքի այդ պատմական պահի կարևորագույն նվաճումներից մեկը Հայոց բանակն էր, հայ ժողովրդի և մանավանդ արցախահայության հատվածի գլխին կախված ցեղասպանության վերահաս վտանգը կանխելու անհրաժեշտություն կար։ Բանակաստեղծման այդ բեկումնային իրադարձությունը ժամանակի պահանջն էր։ Մեր դատն արդար էր և մենք պատրաստ էինք դիմակայության։ Գիտեինք, որ միայն մենք կարող ենք պաշտպանել ապրելու մեր իրավունքը։ Սակայն մենք նաև քաջ գիտակցում էինք, որ հենց այդ իրավունքն ու արդարությունն էին մեզ ուժ ու կորով հաղորդում։ Անհանդուրժողականության, չարության և կույր ատելության դեմ կռվի ելած կամավորները դարձան Հայոց կանոնավոր բանակի կորիզը։ Ազգային զարթոնքի պահին այդ կամավորներից շատերն իրենց կյանքը դրեցին հայրենիքի անվտանգության ու պաշտպանության զոհասեղանին։ Հավերժ փառք նրանց, խոնարհում ու խնկարկում նրանց յուրաքանչյուրի պայծառ հիշատակին։
Հարգելի գեներալներ, սպաներ եւ զինվորներ, մեր բանակի տարեդարձը ձեր մասնագիտական տոմն է։ Այդ մասնագիտությունը ընտրելով դուք պատասխանատվություն եք ստանձնել ձեր ժամանակակիցների ու ժառանգների հանդեպ։ Բայց միաժամանակ դուք ընտրել եք Վարդան Մամիկոնյանի և Հովանես Բաղրագյանի ուղին, ուստի և ձեր արած գործը գնահատվելու է նրանց սահմանված չափանիշներով։ Չեմ կասկածում, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր զինվորական, անկախ իր ծառայության վայրից և դիրքից, պիտի գիտակցի այդ պատմական պատասխանատվությունը։ Հիշենք, որ մենք սկսել ենք զենքերը և նույնիսկ փամփուշները հատ-հատ հաշվելուց, և այսօր ունենք սպառազինության լրջագույն մակարդակ։ Մենք մետր առ մետր խրամատ ենք փորել, հարյուրավոր կիլոմետրերով ռազմական ամրություններ, զինվորականների համար հազարավոր բնակարաններ և պաշտպանության նախարարությանը սազական շենք ենք կառուցել։ Ռազմաարդյունաբերական համալիր ենք ստեղծել և բանակի արժանի ընկալում ձևավորել։ Այս ամենը միասին ենք արել, ողջ ժողովրդով, և շարունակում ենք անել աշխատանքով, բանակի նկատմամբ ունեցած հավատով և առանձնահատուկ ջերմությամբ։ Անհնարին է երկու բառով թվարկել այն, ինչ արվել է 20 տարվա ընթացքում Հայոց պետականության վերականգնման 20-ամյակին նվիրված զորահանդեսը և 1994 թվականից պահպանվող զինադադարը մեր բանակի ամենաճշգրիտ զեկույցն ու ստուգատեսն են Հայաստանի ժողովրդի և ողջ հայության առջև։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մեր տարածաշրջանում հավասարակշռության, ուստի և խաղաղության ու կայունության պահպանման ամենակարևոր երաշխավորներից են։ Այսօր մեր զինվորը պաշտպանում է Հայաստանի խաղաղությունն ու անդորը, բայց նա ներգրավված է նաև միջազգային խաղաղապահ առաքելություններում, որտեղ իրեն դրսևորում է լավագույն կողմերով և բազմապատկում իր կարգապահ ու քաջարի զինվորականի համբավը։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս այս փառապանց տոնի արդիվ։ Մաղթում եմ, որ մեր երկրում ու տարածաշրջանում միշտ տիրի խաղաղություն, իսկ մեր ժողովուրդը շարունակի իր ստեղծագործ աշխատանքը հանուն Հայաստանի հզորության և վերելքի։ Փառք Հայաստանի զինված ուժերին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Այոնց փառապանց բանակի 20-ամյա Հոբելյանի արթիվ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական օրհնությունն ու շնորհավորանքներն է հղել ամենայն հայոց կաթողիկոսը։ Վեհապար հայրապետը նշել է, որ հայոց բանակը մարմնավորում է մեր ժողովրդի հայրենասեր հոգին, ազգային մեր իրավունքները պաշտպանելու կամքը, ապագայի վստահությունը և պատվարն ու ապավենն է հայրենի մեր երկրի խաղաղ կյանքի ու առաջընթացի։ Տերը երկնային խաղաղության մեջ հանգիստ պարգևի մարտերում մարտիրոսացած մեր զավակներին և իր ամենառատ շնորներով քաջառողջ պահի մեր բանակի զորավարներին ու մարտիկներին արի ոգով և հաղթական բազուկով մաղթել է հայ եկեղեցու առաջնորդը։ Ավանդույթի համաձայն երկրի բարձրագույն ղեկավարությունը առավոտյան հարգանքի տուրք է մատուցել Եռաբլուր Պանթեոնում։ Հայաստանի Հանրապետության նախագահ, Ազգային բանակի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը, Ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանը, վարչապետ Տիգրան Սարգսյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը և զինված ուժերի բարձրագույն սպայակազմը ծաղկեպսակ են դրել Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ։ Ուզում եմ համաժողովրդական տոնի Հայոց բանակի 20-րդ տարեդարձի կապակցությամբ շնորհավորել ողջ հայ ժողովրդին,
Իրոք սա համաժողովրդական տոնը եւ բանակի կազմավորման ակունքներում եւ նրա կայացման ողջ ընթացքը մեր ժողովուրդն է իրականացրել եւ ժողովրդի ջանքերով հայ ժողովրդի ողջ ներուժի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք 20 տարիների ընթացքում այսքան արագ ունենալ կայացած բանակ, որը որ իր ամենակարևոր խնդիրը Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի սահմանների անվտանգությունը պաշտպանում է եւ այն իրականացնում է բարձր մակարդակի վրա։ Մենք պարտավորություն ենք ստանձնել շքեղ նշելով բանակի 20-ամյակը եւս մեկ բնագից նշել, նշագծել եւ այսուհետ ավելի բարեխիղճ, ավելի պարտաճանաչ եւ ավելի պատասխանատու կերպով մեր առջեւ դրված խնդիրները իրականացնել։ Հայաստանը Հայաստանի Հանրապետությանը Առավոտից երեկոն այև ամբողջ գիշերը նրանք մշտարթուն կանգնած են իրենց դիրքում աննահանջ ու առնական։ Սա է զինվորի ու հատկապես այն զինվորի առօրյան, որը ծառայությունն անցկացնում է առաջնային դիրքում։ Նրա օրը թերևս ամենալարվածն ու հագեցածն է։ Անձրև, ձյուն կամ այրող արև, միևնույն է, նրանք միշտ զգոն են պահպանելով հայրենիքի անդորը։ Իսկ առաջին գծում միայն եղանակը չէ, որ կարող է անակնկալներ մատուցել։ Ինչով եւ ինչպես են անցկացնում սահմանապահներն իրենց առօրյան։ Մեկ օր դիտակետում։ Հայ-ադրբեջանական այս սահմանագծում ծառայությունը որքան հետաքրքիր, նույնքան վտանգավոր է։ Այստեղ տղաները հերթապահում են օրը 24 ժամ։ Այստեղ պայքարը հակառակորդի հետ գնում է ոչ թե զենքի մակարդակով, այլ նյարդերի։ Ում նյարդերը առաջինը տեղի գտան եւ կսկսի գրակել։ Փառկաստծո այս հատվածում վերջին մի քանի տարիներին որևէ միջադեպ չի գրանցվել։ Դիրքերում ժամանակն անցնում է աննկատ, ավելի արագ, քան սովորաբար լինում է զորամասում կամ ինչպես տղաներն են ասում ներքևում։ Ներքև նրանք իջնում են հերթափոխով, ամեն մեկը դիրքերում մնում է մոտ 2 շաբաթ։ Հաշվարկված է, որ դա այն ժամանակն է, երբ զինվորը հերթապահություն իրականացնելուց չի հոգնում եւ կարողանում է վերականգնել ուժերն արդեն գնդում։ Թեև տղաներն ասում են, որ գնդում էլ պարապ չեն նստում, տեսական եւ գործնական պարապմունքներ են անցկացնում։ Ամեն օր նաև կա առավոտյան եւ երեկոյան մարտական պատրաստություն, որով տագնապներով դուս են գալի մեր տեղերը, կոպ ուսուցանում ենք զինվորներին տագնապի ժամանակ ինչ պետք է անեն։ Դիտակետում զինվորները հետևում են հակառակորդի ամեն մի տեղաշարժին, ամեն փոփոխություն ու շարժում պետք է արձանագրեն։ Հայ-ադրբեջանական շփման գծի լայնությունը տեղտեղ հասնում է ընդամենը մի քանի մետրի։ Ծառայությունն էլ այստեղ տարբերվում է ներքևից, դիրքերում գիշեր-ցերեկ չկա։ Հերթապահությունն իրականացնում են հերթափոխով, պարտադիր պետք է հերթով հանգստանան, չմոռանան ֆիզիկական պատրաստության մասին, նաև սովորեն։ Մեկուսի խրամատում հակառակորդի զինվորական տարբերանշաններով պաստառներն են ու հերթապահի պարտականությունների տեքստը։ Դժվար է ստեղ գնդում։ Դեստեղ տենց ավելի զգոն ես լինում, էլի։ Լարված ես լինում, գնդում հանգիստ է։ Գնդում ավելի հանգիստ է։ Իսկ ստեղ ժամանակն արագացնում թե գնդում։ Ստեղ։ Ինչի՞ է տենց։ Դե որ անընդհատ հերթա փոխ անում, անընդհատ դիտորդ ես լինում, հետո փոխում ենք ես հանգստանում ես, դից ավելի հանգստանում։ Տարբերությունը այդքան էլ շատ չէ, բայց եթե ոնց որ ասվում է բանակի օրը սկսվում է, բայց չի ավարտվում, քանի որ ծառայությունը կատարվում է ոնց որ կարգն է, օրվա կարգացակով լինի գնդում թե մարտական հերթապահությունում, ի տարբերություն այն, որ ստե շուրջօրյա կատարվում է մարտական հերթապահություն։ Մեկուսի խրամատները, բլինդաժները նախկինների պես հողից չեն, դրանք այժմ բետոնացած կու ապահով են։ Դիրքերում չկա վերկաց, չկա քնելու հրահանգ։ Այստեղ կանգնած տղաների համար դրա կարիքը չկա։ Ամեն մեկն իր պարտականությունները լինի հերթապահ, օգնական կամ էլ նույնիսկ հանգստացող կատարում է անթերի, քանի որ բոլորն են հասկանում՝ թիկունքում հայրենիքն է։ Հետագետ տակտա։ Հայկ Հովանեսյան, Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։
Հայերը։ Նույնիսկ որոշ զարգացած երկրներ չունեն սեփական ռազմական ավիացիոն ուսումնական հաստատությունները։ Արցախյան ազատամարտի տարիներին մենք ունեինք ռազմական կրթություն ստացած արհեստավարժ կադրերի պակաս, բայց անցնելով պատերազմի բովով կարողացանք ռազմաօդային ուժերը ստեղծելուն զուգահեռ ձևավորել նաև մեր ռազմաօդային ուժերի ուսումնարանն ու ավիացիոն ինստիտուտը։ Այնտեղ, որտեղ պատրաստում են բարձրակարգ մասնագետներ, նրանք պատրաստ են կատարելու մարտական թռիչքներ եղանակային ցանկացած պայմաններում։ Խորթային նախկին չափանիշներով 20% իսկ հյուսիսատլանտյան դաշինքի գործող նորմերով պատերազմում ռազմաօդային ուժերի 10% կորստի դեպքում ավիացիան դադարում է գործել, որովհետև համարվում է, թե հակառակորդն ունի կայուն և իր մարտական խնդիրը կատարող հակաօդային պաշտպանության համակարգ։ 1992-94 թվականներին Ադրբեջանի ռազմաօդային ուժերը կորցրին մարտունակ վիճակում գտնվող օդային հարցակողական միջոցների 40%-ը։ Պատերազմի ավարտին ըստ գտնված բեկորների համարվում էր, որ հայկական հոբ զորքերը ոչնչացրել են Ադրբեջանի 50-55 միավոր օդային հարցակողական միջոցներից 24-ը։ Հետագա տարիներին տարբեր վայրերում գտնված բեկորները, սակայն, վկայեցին, որ այդ թիվն իրականում 3 տասնյակից ավելի է։ Հետո նաև պարզվեց, որ Արցախյան ազատամարտը միակ լոկալ պատերազմն էր, որի ընթացքում հակաօդային պաշտպանության զորքերը լիովին կատարել են իրենց խնդիրը, ընդ որում չունենալով կործանիչ ավիացիա։ Ղարաբաղյան պատերազմի տարիներին օրական մի քանի անգամ իրականացվող չվերթներով հայօգտաչունեց շատերը, վտանգելով սեփական կյանքը, պատերազմական գոտի էին հասցնում անհրաժեշտ զինամթերք, սնունդ տեղափոխում էին վիրավորներին։ Արմեն Մկրտչյանը այդ օգտաչուներից մեկն է, մարտական թռիչքուղի դուրս գալու նրա ցանկությունը 20 տարի առաջ հրամանատարների մոտ միայն ժպիտ առաջացրեց։ Ուսանող էր 18 տարեկան և անցել էր ընդամենը 60 ժամ թռիչքաժամանակ։ Ավիացիայի կարիքը, սակայն, մարտադաշտում զգացվում էր ամեն ժամ։ Չկար համապատասխան տեխնիկա, չկային մասնագետներ։ Միակ հանրապետությունն էր, որ ԽՍՀՄ զինված ուժերից ժառանգություն չէր ստացել ավիացիան, ընդհանրապես։ Ունեին մի փոքր ստորաբաժանում ռազմական ուղղաթիռների և վերջ։ Եվ պատկերացրեք այդ ծանր իրադրության մեջ, երբ որ թշնամին այն ժամանակվա ուներ, ասենք թե, ռազմական ավիացիոն բազաներ ժառանգված դեռ ԽՍՀՄ զինված ուժերից, այլ չեմ ասում, որ ուներ վարձկաններ։ Մենք վարձկաններ չենք ունեցել։ Առաջորդանից էլ օդը բարձացել հայ նվիրականը, հայ օդաչուն։ Եվ հավատացեք, ես իմ շատը մտոր այդ առումով, երևի հենց դա է հիմնական հաջողությունների հենց գաղտնիքը, որ դա նվիրական գործընթացա, որ դու գնում ես քո հայրենիքի համար անելու։ Շրջափակված շրջաններ, զենք զինամթերք հասցնելուց մինչև մարտական թռիչքներ ցանկացած եղանակային պայմաններում հայօդաչուներին մարտական ոգին թույլ տվեց հաղթել Ղարաբաղյան պատերազմում, համոզված է պաշտպանության գնդապետը։ Այն պահին ոչ մի չէր գնում մեռնելու։ Ես ինքս որպես մարտական գործողությունների մասնակից նշեմ, որ ոչ մի անգամ այդ տրամադրության ոչ մեկ չի գնացել։ Հայմն գնում էինք հաղթելու միայն։ Մարտական ընկերների կորուստն ավելի էր պարտավորեցնում հատուկման ձգտումով լցնում և տրամադրում անձնազոհության։ Արմեն Մկրտչյանը երբեք չի մոռանա իր մարտական ընկերոջ անգնահատելի մասնակցությունն ու սխրանքը, որը ցավոք կյանք արժեցավ։ Սամսոն Սամսոնյանը, որը թողել էր իր արդեն թռիչքը, պրծել էր, կարող էր ինքը գնալ, նա տեսնելով այդ պահը անձնազոհ ձևով շրջադարձը կատարում և այդ կողքից ինձի պահելով ստեղծում է պայմանները, որպեսզի ես կարողանամ աշխատել հիմնական նշանակետի վրա։ Դեպքեր շատ են եղել։ Հայը օժտված է ավիացիոն գեներով, սիրում են ասել ու հիմնավորել ոլորտի փորձառու մասնագետները։ Նրանց գնահատմամբ Հայաստանի ռելիեֆային պայմաններում թռիչքներ կատարելը բարդ գործ է, և ցանկացած օդաչու կայանալով այդ լեռնային պայմաններում հանգիստ կարող է թռչել հարթավայրային շրջաններում։ Ոչ մի օրենքով գիշերը ուղղաթիռով չի կարելի սարերում թռնել։ Իսկ մենք անում ենք ինչի համար, քանի որ մենք գիտենք ինչի համար ենք, մեր հայրենիքի համար ենք անում։ Այն մարդիկ, որոնք մեր դեմ կռվում էին, օդաչուները, նրանք ադրբեջանցիներ չէին, վարձկան օդաչուներ էին, երբ որ մենք մտնում էինք ամպերի մեջ, նրանք զարմանում էին, ոնց թե գիժ են էս հայ օդաչուները, սարերում մտավ ամպերի մեջ, ու նա մեր հետից չէր մտնում։ Հայ օդաչուները արժանի ծառայության մեջ են նաև այսօրվա խաղաղ պայմաններում։ Ինքնաթիռի հրամանատարի աշխատանքը շատ նման է զինվորական ծառայությանը, նույն պատասխանատվությունն է այս դեպքում ուղևորի կյանքի համար։
Իսկ ընդհանրապես կարելի է գնել ամենաարդիական սպառազինությունը՝ զորակոչել երկրի ողջ մարդունակ բնակչությանը եւ պարտվել, քանի որ անգամ ինքնաձիգից հարկավոր է իմանալ ինչպես կրակել, ել չեմ ասում ռազմաօթանավը գործարկելու մասին։ Մի ու օթանավի բորդից Լուսնե Մկրչյան, Էդգար Դավթյան, առաջին լրատվական։ Պատերազմում չկան առաջնային ու երկրորդական դերակատարներ, բոլորն էլ հավասար պատասխանատվության կրողներ են։ Մարտնչող զինվորի արձակած փամփուշտը գուցե եւ դիպուկ չլինի, որքան պատերազմական գործողությունները լուսաբանող լրագրողի գրչի հարվածը, որը կարող է բեկել քարոշչական պատերազմը։ Ռազմական լրագրությունն ունի իր օրինաչափությունները։ Ճակատից եկող նյութերը չեն կարող գրվել սալոնային լեզվով։ Այդտեղ արտացոլվում են զինվորի սխրագործությունները, հույզերը, ապրումները, տխրությունն ու ուրախությունը։ Լրագրողին հավասար հավաքական հաղթանակի բերկրանքը կամ կորստի գույժն է վերագրում տեսախցիկը։ Օբյեկտիվը նույնպես զինվորի հոգեկան աշխարհի արտացոլանքն է։ Պատերազմի հայտնի օպերատորներից են Շավարժ Վարդարյանն ու այս պահին տաղավարում ես նկարահանող իմ գործընկեր Տիգրան Գևորքյանը։ Հասկացա, որ այդ կադրերը պետք է փրկել, որտեղ շրջափակման մեջ կարող անգնեմ։ Էրքեջի գրոհը հենց սկսվեց, տեսախցիկը ձեռքն առավ ու մեկնեց բացառիկ տեսարանները պետք էր հավերժացնել։ Օպերատորն իր հետ վերցրեց նաև արցախցի փոքրիկ մի տղայի, ժապավենն ուղարկեց, ինքը շարունակեց վավերագրել պատերազմի փորձության ժամերը։ Զենքով հնարավոր էր պաշտպանվել, օպերատորն այդպես կադր չէր կարող ստանալ։ Մարտի դաշտում վավերագրողին ևս մեծ համարձակություն էր պետք։ Լինում ես եւ խրամատում եւ դաշտում հետները վազում ես, երբեմն տեղափոխվում ես պիտարածքից մի քանի անգամ ես տանկի վրա նստած եմ գնացել, ոչ թե մեջն եմ մտել, հենց վրան նստած եմ տեղափոխվել, ոտքով, ձիով, ավանակով։ Ամենավտանգավոր պահին, երբ լաչիններ անգամ փակ, Պարքև Սրբազանի ու Գուրգեն Մելիքյանի հետ Սիլվա Սուքյասյանն էլ առաջին գծում էր, փրկված Շուշիի եկեղեցում լուսումութին առաջին իրենք մոմ վառեցին ու աղոթեցին։ Այնքան զվարթ էին մարտիկները, կարծես թե իրենք չէին կրվողները, իրենք չէին պայքարում։ Հուշարձաններ Սփյուռք հաղորդաշարերի մեկնաբանն աշխատում էր նաև հակակարգտային ռազմականացված ծառայությունում, այնտեղից կարողացավ ձեռք բերել գաղտնի ռազմական քարտեզները։ Քարտեզների վրա նշված էր Նախիջևանի տարածքի բոլոր կարևորագույն օբյեկտները, որտեղ են ռազմական պահեստները, որտեղ են բանակային ստորաբաժանումները, դրանք բերեցի, տվեցի բանաստեղծ Ռոմիկ Սարդարյանին, տղաները այն ժամանակ կրմիվի դաշտում էին, ինքը անմիջապես հասցրեց Վազգեն Սարգսյանին, եւ դրանից հետո կրվի արդեն պայքարի ոճը փոխվեց, մենք հաղթեցինք։ Նրա զենքը եւս գրիչներ պատերազմի մասին կամ լավ կամ ոչինչ, Էդիկ Բաղդասարյանն օպերատիվ լրատվությունն ուղարկում էր, ինչպես կստացվեր։ Լրագրողի նյութի հերոսները հասարակյուղացիներն էին, ուսուցիչները, բանվորները, նրանք, ովքեր հայրենիքն իրենց մեջ կրում էին։ Քարին Տակի Ալյոշան, որը 2 տարի կարծես մնացել է նույն դասարանում, տրակտորիստ էր, բայց բանա հերոս է ինքը։ Դմիտրի Պիսարենկոն, Արթուր Ապրեստովի հետ հայկական Նևզորովն ադրբեջանական դիտակետից զուգահեռ վավերագրում էին մահաբեր պատերազմի դրվագները։ Պայքարը միայն զենքով չէր, նաև տեղեկատվական պատերազմ էր, որի հաղթական դափնիները նույնպես նվաճեցին հայերը։ Հաստանում են կադրը Վեստի, NTV, WTN, Viz News, CDF, TF1, այսասաբանա մենք աշխատում ենք ցույց տանք աշխարհին ինչա կատարվում Հայաստանում եւ ինչա կատարվում Հարաբաղում։ Զինվորեր թե լրագրող ռազմաճակատում Վարդան Դևրիկյանը հաճախ էր ջնջում մարտիկի ու վավերագրողի սահմանագիծը։ Իմ կյանքի ամենադժբախտ պահը եղել է այդ Թարթարի կիրճից դուրս գալ, երբ որ մեր զորքերը այդ անհավասար արդեն հարկադրված թողեցին դուրս գալ, երբ ես որպես լրագրող հարկադրված, ուրեմն մեր պաշտպանական ուժերի հետ թողել եմ Հյուսիսային Արցախը։ Շուշացավ նաև երջանիկ ակնթարթը Թարթարի կիրճով զորքը, որում նաև Վարդանն էր մտավ ազատագրեց Հյուսիսային Արցախի Մարտակերտի հատվածը։ Ցնցող դեպք, որպեսզի դրանք չհնանար, ինչ էի անում այն ժամանակ, ես ասենք դիրքերից ռացիայով հաղորդում էի հայրապետական դաշնակցության Ստեփանակերտի մամլո տեղեկատվության կենտրոն, իրենք իմ ռացիայով հաղորդածը ձայնագրում էին, այնտեղ վերցանում էին, հետո ֆաքսով ուղարկում էին Երևան։ Արցախյան ազատամարտի զինվորն ու լրագրողն այդ օրերին Շահումյանի անկումից հետո հասկացավ, ինչու խելագարվեց Կոմիտասը։ Արցախյան գոյամարտի հերոսական պատմությունը գրվեց զինվորների զենքով ու ոգով, լրագրողների գրչով ու օպերատորների բացառիկ կադրերով։ Կյանքի ու մահվան սահմանագծից վավերագրողները փրկեցին կադրեր, որոնք օգտագործել ենք նաև մեր տոնական թողարկման ռեպորտաժներում։
Շավարժ Վարդանյանի տեսախցիկի օբյեկտիվը 4 անգամ վերածվեց Թշնամու Թիրախի ու ջախջախվեց։ Վերջին վավերագրական ֆիլմն է Թիրախը նվիրված աշխարի բոլոր պատերազմների զոհերին։ 1200 ժամ արխիվային նյութ ունեմ ամբողջ մեր այդ Ղարաբաղյան շարժման պատերազմական գործողությունների հետ։ Օպերատիվ լրատվության հետքերով ուղաթիռով առաջին Արցախ հասավ Ռոբերտ Մավիսակալյանը, Արցախի համարոր հասական օրերին վարչապետ Նոլե Գեսայանն էր։ Երբ զրուցում էի վարչապետի հետ, հարցրեցի. Հայկին Հայաստանից ինչով կարող է ձեզ օգնել։ Նա ինձ ասեց. «Գիտեք, առ այսօր օտարազգի կին լրագրողներ եկել են Արցախ, բայց հայկին լրագրող չի եկել, դուք առաջինն եք, որ ոտք եք դրել Արցախի հող»։ Պատերազմի վավերագրողն ամեն անգամ եկեղեցի այցելելիս 3 մոմ է վառում, որոնցից մեկն ազատամարտիկների, մյուսը գերված եկեղեցիների համար, որոնք սպասում են իրենց ազատագրմանը, որ նրանց հանգած մոմերն օրերից մի օր անպայման կվառվեն։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Հակոբ Թումանյան, Հարություն Վարդանյան, Առաջին դրատվական։ Վառան են Հայաստանի Հանրապետությանը։ Այն ինչ նրանք տեսան ու ցույց տվեցին աշխարին, ուրիշների համար կյանք էր, որ ամեն վարկյան կարող էր չլինել։ Այդ այսօր հայկական բանակը հզոր է և ուժեղ, իսկ Արցախյան ազատամարտում հաղթանակ տոնեցինք հայրենիքի նվիրյալների շնորհիվ։ Հայաստանի տարբեր մարզերից հայորդիներն առանց հատուկ հրամանի ու կոչի հավաքվեցին հայրենի հողը Թշնամուց պաշտպանելու։ Գյումրիի գումարտակը մեկն էր այն բազմաթիվ խմբերից, որ առաջին գծից վերադարձավ կորուստներով, բայց հաղթանակով։ Հիմա պատերազմի մասին խոսելիս նույնիսկ կատակում են ու հիշում, որ հումորը չեն կորցրել կռվի ամենաթեժ պահին անգամ։ Հազարինարնուսուն 2-ի աշնանն էր, երբ Շիրակի մարզում կազմավորվեցին գումայրի, ուրարտու, չորնի և ուրիշ կամավորական ջոկատներ։ Միավորվեցին Գյումրի 333 գումարտակում, հաղթական տրամադրությամբ մեկնեցին Արցախ ու երթվեցին կռվել մինչև հաղթանակ։ Երևնի մենք նոր տարում զարտարել ենք ոչ թե խաղալիքներով, այլ զարտարել ենք մենք ուրեմ ավտոմատներով, գրանատներով, ուրեմ փամփուշտներով, սնայրադներով։ Գյումրվա ջոկատին ոչ մի արտակարգ դրություն չի ստիպել կորցնել հումորի զգացողությունը, իսկ Գյումրիում լեգենդ դարձած գնդապետներ Տիտանյան Միշայի ու Մալյան Վարդանի խստությունն այսօր են միայն արժևորում։ Ականանդով խփվեց տանկ, այս պատմական հազվագյուտ դեպքեր են, որովհետև ականանդով ուղիղ ընկնել լյուկից ներս դժվար հաշվարկներ են, հաշվարկ։ Մարտական ընկերներով այսօր հաճախ են հավաքվում։ Ավակ Տիտանյանի բացակայությունը թե ընտանեկան, թե զինվորական շրջապատում լրացնում են կրտսեր Տիտանյանները, իսկ ընտանիքում բազմաթիվ պարգևների հետ որպես սուրբ մասունք պահպանվում է խիզախ հրամանատարի կյանքը փրկած սաղավարտը։ Տղամարդու պարտքը պետության նկատմամբ դա ծառայությունն է։ Մնացածի համար դու վարսահայդուց ես լինում, դու աշխատում ես, ստանում ես։ 16 տարին դեռ չբոլորած մուշեղին, երբ հայն առաջին անգամ տանում էր ռազմաճակատ, ձախ գրպանում երկաթի կտոր դրեց սիրտը պաշտպանելու և մի նռնակ էլ աջ գրպանում, եթե գերի ինքնի։ Այսօր արդեն այդ ամենից մնացել են հիշողությունները, հայրենասիրության դասերն ու անթաքույց հպարտությունը։ Ոչ միայն պատերազմով թերծված բանակ, նաև հզոր օտուժ ունի այսօր հայոց բանակը։ Շաբաթը 2 անգամ հայ արծիվներն իրենց օտային հնարքներով զարմացնում են գյումրեցիներին։ Տեխնիկան շատ ժամանակներում եւ շատ լոկալ կոնֆլիկտների ժամանակ ապացուցել է, որ ինքը գտնում է շատ բարձր մակարդակի վրա եւ պատրաստ է կատարելու իր արժե դրած բոլոր խնդիրները։ Գյումրիում է տեղակայված ռազմական ավիացիոն զորամասը։ Զորամասի հզորությունը պայմանավորված է ռազմական տեխնիկայի և օդաչուական անձնակազմի բարձր պատրաստվածությամբ։ Աշխատում եմ կյանքում գործի մեջ, կատարելագործեմ իմ գիտելիքները, լավ օդաչու լինեմ հայրենիքիս համար, հայրենիքի օդային սահմանները պաշտպանելու համար։ Հունվարի 28-ը հպարտության ու նաև հիշատակի օր է։ Մեր հայրերի ու եղբայրների արյունով գծված հայրենիքի սահմանները պաշտպանելը բոլորիս ու յուրաքանչյուրիս սուրբ պարտականություն է։ Հայկական բանակը հզոր է, քանի որ հայ զինվորի մարտական ոգին բարձր է։ Շնորհավոր տոնդ հայոց բանակ։
Աննա Մարտիկյան, Նարեկ Սահակյան, Առաջին լրատվական։ Հայկական զինված ուժերի 20-ամյա Հոբելյանը նշում ենք նաև երկրի բոլոր մարզերում։ Տոնն ունի իր արարողակարգային ընթացակարգը։ Նախ այցելություն զոհերի հիշատակը ավերջացնող հուշակոթողին, ծաղկեպսատների զետեղում և հարգանքի տուրքի մատուցում, իսկ հետո արդեն խանդավառ ու ոգեշնչող մթնոլորտում համերգներ ու միջոցառումներ։ Ունվարի 28-ը այսպես են սկսել Արմավիրի մարզում։ Մարզի ղեկավարությունը, Արցախյան ազատամարտի մասնակիցները, զոհվածների հարազատներն ու բազմաթիվ քաղաքացիներ ծաղիկներ են դրել զոհվածների հիշատակը ավերջացնող հուշակոթողին։ Հայոց բանակի տարեդարձը առանձնակի շուքով նշել են նաև երկրի հոգևոր մայրաքաղաքում։ Ազերիների պարտադրած պատերազմում, երբ մենք իսկապես պատրաստ չէինք, մենք տարանք հաղթանակներ եւ մեծ հաղթանակներ։ Դրանից անցել է 20-ամյա պատմություն արդեն եւ ավելի երկար։ Այժմ մենք շատ ավելի պատրաստ ենք եւ եթե Աստված չանի, նոր մարտահրավերներ լինեն, նոր ոտնձգություններ լինեն, միանշանակ կարող եմ ասել, որ հայկական բանակը պատրաստ է պաշտպանելու իր սահմանները եւ ոչ միայն պաշտպանելու, նաեւ նոր ավելի նոր ձեռբերումների հասնելու։ Հայկական զինուժի անցած ճանապարհը, կազմավորման 20 տարիները, Սոչիում Սարգսյան, Մեդվեդև, Ալիև երակողմ հանդիպման արդյունքներն ու դրանց հնարավոր հետևանքները Արցախյան խնդրի կարգավորման հարցում, նաև Ֆրանսիայի Սենատի կողմից ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագծի ընդունումը, դրան Թուրքիայի ու քաղաքակիրթ հանրության արձագանքները, փորձագետների վերլուծությունն ու շատ ավելին, շաբաթվա կտրվածքով կներկայացնի առաջին Կիրակնորյան Կիրակի երեկոյան 9-ին։ Պատիժ հատուցման ակնկալիքով Ֆրանսիայի Սենատն ընդունեց մարդկության դեմ իրականացված հանցագործությունների, այդ թվում նաև հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը։ Այն շոկի մեջ գցեց պաշտոնական Անկարային, իսկ աշխարհասփյուռ հայերին տվեց ցնցալու աննախադեպ հնարավորություն։ Ուժը ծնում է իրավունք, հայկական բանակը դարձավ 20 տարեկան, իր համեմատաբար կարճ կյանքի ընթացքում հենց հայկական բանակը վերահաստատեց սեփական հայրենիքին տեր կանգնելու հայերի աստվածատուր իրավունքը։ Սոչիում կայացավ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը նվիրված բանակցությունների հերթական փուլը։ Փարիզը նորեջ բացեց հայ և ֆրանսիացի ժողովուրդների պատմության տարեգրությունում։ Ինչպես արձագանքեց պաշտոնական Երևանը Ֆրանսիայի Սենատում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունմանը և ինչով նշանավորվեց ունվարի 23-ին Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղությամբ Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահաների բանակցային հերթական ռաունդը։ Արտգործնախարար Էդվարդ Ալբանդյանի բացառիկ հարցազրույցը Հայաստան-Հայաստան հեռուստաընկերություններին դիտեք առաջին եթերում վաղ երեկոյան առաջին լրատվականի կիրակնորյա թողարկումից անմիջապես հետո։ Բաբայանների ընտանիքում իրականացել է 7 որդով սեղան նստելու տասնամյակներ առաջ ստացած հարսանեկան մաղթանքը։ Թեև պապական խոսքը մի փոքր ձևափոխված է, նրանք 6 աղջիկ ու 1 տղա ունեն, բայց դրանից մաղթանքի ուժը չի կորչում։ Բաբայանների զավակը, որին արդեն հայրենիքի պաշտպան են կոչում, լույս աշխարհը եկել ընդամենը օրեր առաջ։ Քերրի է ծնվել։ Այս փոքրիկին քերրի են կանչում ոչ միայն Աննա Բաբայանի երեխաները, 6 աղջիկների մայր եւ նույնքան էլ թոռների տատիկ 45-ամյա Անահիտ Բաբայանը որոշել է 15 տարվա ընդմիջումից հետո կրկին մայրանալու Բերգրանք ապրել։ Ողջ կյանքում երազել է, որ իր օջախում էլ արու զավակի ճիչ լսվի, զինվոր մեծանա։ Հիմա իրեն 18 տարեկանի պես է զգում, ճիշտ այնպես, ինչպես առաջին անգամ մայրանալիս։ Եթե կամենում ես, ուրեմն Աստված տալիս ալինում է, բոլորին ցանկանում եմ այդ երջանկությունը։ Տիկին Անահիտը առաջ
առաջին թորնիկին գրկել է 7 տարի առաջ, հաճելի զգացողությամբ։ Այժմ յանքնքշանքը բոլորովին այլ է, միախառնվել են մայրն ու տատիկը։ Թորնիկի նման կպահեմ, ինչու՞ կմեծանա թորնիկներից հետ։ Փոքրիկն իր առաջին նվերներն է ստանում։ 2 կիլոգրամ 900 գրամ քաշով, 48 սանտիմետր հասակով առողջ բալիկ։ Փաստը բժիշկներին շատ է ուրախացրել։ Երկար տարիներ է, ինչ Սիսիանի ծննդատանը 4-րդ երեխա ունենալը քաջություն է համարվում։ Հորդորեն բոլոր ամուսիններին, բոլոր տղամարդկանց շատ սիրեցեք ձեր կանանց, որպեսզի բոլորն էլ այդպիսի պատվաբեր քայլի դիմեն։ Մեր ազգի հզորությունը նաև մայրերի ձեռքին է, ասում է Սիսիանի բժշկական կենտրոնի տնորեն Արտյոմ Թադևոսյանը։ Մենք նաև թվականակի հաշվին հզորանալու խնդիր ունենք, ուստի պետք է հիշենք մեր տատերին, որոնց համար 5-ից 10 երեխա ունենալը արտառոց երևույթ չէր։ Տատիկների ժամանակն արդեն վաղուց անցել է, թորնիկներն էլ չեն բերում։ Տատիկների թորնիկները որոշել են, որ 1-2-ը դա միանգամայն բավարար է։ Ու հիմա արդեն գալիս են ոնց որ թե նոր տատիկներ։ Նախորդ տարի Սիսիանի ծննդատանը լույս աշխարհ է եկել 304 երեխա, թիվը 2010 թվականի համեմատ փոքրինչ նվազել է։ Այս տարի սկիզբը խոստումնալից է, արդեն գրանցվել է 23 ծնունդ։ Աննա Ավետիսյան, Մանվել Հովսեփյան, Առաջին լրատվական։ Զինվաճուրերի կազմավորման 20-ամյակի կապակցությամբ Հանրապետական կուսակցության Երևանի տարածքային կազմակերպությունները շարունակում են այցերը մայրաքաղաքի զորամասեր։ Քանաքեռ Զեյթուն տարածքային կազմակերպության նախաձեռնությամբ դպրոցականներն այցելել են զորամասեր, ծանոթացել զինծառայողների առօրյային, եղել մարտական պատրաստության համար նախատեսված գոտիներում, պարապմունքների անցկացման դասասենյակներում, օգտվել նույնիսկ զինվորական ճաշարանից։ Քանաքեռ Զեյթուն տարածքային կազմակերպության կողմից զորամասերին փոխանցվել է հեռուստացույց և DVD նվագարկիչ։ Իսկ Աջափնյակում տեղակայված զորամասերից մեկի զինվորներից ու սպաներից շատերը մեր զինված ուժերում ու երկրում տեղի ունեցող իրադարձություններին կծանոթանան ՀՀԿ Աջափնյակի տարածքային կազմակերպության նվիրած նոր հեռուստացույցով։ Հյուրերի այցը համընկել է զորամասում կազմակերպված զինվորական շքերթին, որի ընթացքում խրախուսվել ու արժեքավոր նվերներով են պարգևատրվել մի շարք զինվորներ ու սպաներ։ Աջափնյակի մեկ այլ զորամասում հյուրերն ընդգրել են աջափնյակցի շնորհաշատ երեխաների ելույթները։ ՀՀԿ Աջափնյակի կառույցն այս զորամասին նվիրել է համակարգիչ։ Շենգավիթի հանրապետականներն էլ վաղ առավոտյան նախ հարգանքի տուք է մատուցել զոհված ազատամարտիկների և բանակի կազմավորման թիկունքում կանգնած անձանց հիշատակին, այցելելով Եռաբլուր, ինչից հետո Արցախի հերոս Վահագն Վարդևանյանի անվան թիվ 173 դպրոցում մասնակցել են տոնական միջոցառմանը։ Իդեպ Վահագն Վարդևանյանի 14 հոգանոց հարվածային ջոկատի մարտական ուղին ամենաուսանելիներից մեկն է մեր ժամանակակից ռազմարվեստի պատմության մեջ։ Կարմիրավանի կռիվներում ջոկատի բոլոր անդամները զոհվել են մեկ քայլ անգամ չնահանջելով։ Այս դպրոցում հիշում են բոլորին և նրանց սխրանքից օրինակ վերցնում։ Աշակերտների ձեռքի աշխատանքների ցուցադրությունը, որի հերոսները դարձյալ խաղաղության երաշխավորներն են։ Բանակի 20-ամյակի և Արցախի հերոս Վահագն Վարդևանյանի 45-ամյակի նվիրված միջոցառումը ևս մի առիթ էր հարգանքի տուրք մատուցելու հայոց բանակի կայացման ճանապարհին իրենց արիամբ ամրապնդած հերոսներին։ Դպրոցն անվանակոչված է Արցախի հերոս Վահագն Վարդևանյանի անունով, ենթադրում է և մեծ պատիվ մեզ բոլորիս և մեծ պատասխանատվություն։ Դպրոցում ռազմահայրենասիրական դաստիարակությունն էլ ավելի ամուր հիմքերի վրա դնելու և առհասարակ դպրոցի անունն ու պատիվը բարձր պահելու և վկան այս գեղեցիկ միջոցառումը, որ այսօր կազմակերպված է, որն էլ երեխաները այսքան սիրով և անսահման հույզով նվիրում են մեր Վահագնի վառ հիշատակին։ Բանակի կազմավորման հոբելյանին երիտասարդ զինվորը ռեկորդային անակնկալ է պատրաստել։ Ռուբեն Միքայելյանը առավոտյան ժամը 11-ից 4 ժամ շարունակ որովայնակորում է իրականացրել։ 5 տարի մարզվելուց հետո Ռուբենն իր առաջին ռեկորդը սահմանել է նախորդ տարի սեպտեմբերին անկախության օրը՝ 6500 որովայնակորում։ Այսօր նա իր ռեկորդը կբարելավի 1000-ով, օրական մի քանի ժամ պարապելուց հետո երիտասարդ մարզիկը պատրաստ է իր լավագույն արդյունքը ցույց տալ և նոր ռեկորդը նվիրել հայրենի բանակի տոնին։ 4 ժամ տևողության վարժությունից հետո նկարահանված ճապավենը ուղարկվելու է Լոնդոն, որտեղ և մասնագետները կհաստատեն ռեկորդը։ Մարզվել եմ 5 տարի, մարզիչս հայրս է, պատրաստված եմ մարտական և ամեն ինչ անելու եմ, որ հաղթեմ։ Այն զինծառայողները, ովքեր մարզական տվյալներ ունեն, մարզիկներ են, նրանք հատուկ ուշադրության կենտրոնում են ու կան հատուկ զորամասեր, որտեղ նրանք շարունակում են իրենց մարզիկի բնորոշ
հատկանիշները պահպանել, զարգացնել, եւ եթե եղել են աշխարհի չեմպիոն, ապա շարունակել մնալ չեմպիոն կամ անգամ գերազանցել, մինչ բանակ զորակոչվել է ունեցած իրենց ֆիզիկական տվյալները։ Այս կանը մեր տոնական լրազանգյուղմը սպարվեց, առաջարկում եմ չհեռանալ էկրաններից մի քանի վայրկյանից առաջինի եթերում Հայաստանի զինված ուժերի կազմավորման 20-ամյակին նվիրված ուժի իրավունքը փաստավավերագրական ֆիլմն է։ Հաջելի տոնական երեկո ու հանգստյան օր եմ մաղթում։ Հաջողություն։